Կյանքում ոչինչ անհետ ու անհետևանք չի անցնում։ Եթե մի օր մի տեղ մի ծառը ստնկել, տարիներ հետո դու էլ չէ, ինչ որ մեկը պիտի նստի նրա շվակին։ Իսկ թե մի օր մի տեղ մի ճյուղ ես կոտրել, աշխարհի երեսից մի բուր շվակ, մի քիչ սոսապ կպակասի ու կխաթարվի տեզերքի հավասարակշռությունը։ Կյանքում ոչինչ անհետ ու անհետևանք չի անցնում։ Ամեն մարդ աշխարհ է գալիս իր ծառը տնկելու, իր ծառի ճյուղը կտրողի ձեռքը բռնելու, իրենով տիեզերական հավասարակշռությունը պահպանելու։ Ամեն մարդ աշխարհ է գալիս իր հոգու կանչի հետևից գնալու։ Հոգու կանչ, ասել է կոչում, իսկ որն է քո կոչումը, քո էության ձայնը, որին լսել պիտի սովորես։ Սոս Սարգսյան։ Բաժանորդագրվեք մեդիամագին։